Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը խիստ նկատողություն է ստացել, որին հետևել են իրավական գործընթացներ։ Այս մասին կառավարության նիստից հետո ճեպազրույցի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով վերջին շրջանում պատգամավորի կողմից կուսակցության հասցեին հնչեցված դժգոհություններին։ Վարչապետը նշել է, որ Սարգսյանի հարցը մի քանի անգամ է քննարկվել քաղաքացիական պայմանագրի վարչության նիստերի ժամանակ։ Ես չեմ կարծում, որ այդ քննարկումների բովանդակությունը հանրային դարձնելուն ուղղված գործողությունները բխում են պարոն Սարգսյանի շահերից։ ՔՊ վարչության նիստի ժամանակ ամիսներ առաջ խիստ նկատողություն է հայտարարվել պարոն Սարգսյանին, դա ունեցել է կոնկրետ պատճառ, որին հետևել են իրավական գործընթացներ։ Այդ պատմությունն ընդամենը մեկ բանի մասին է, որ ՔՊ-ն իր անդամների ոչ կանոնավոր կոռուպցիոն տեսանկյունից խնդրահարույց գործողությունները չի հանդուրժելու։ Սա պետք է պարզ լինի բոլորի համար, հայտարարել է Փաշինյանը։ Հիշեցնենք, ավելի վաղ քաղաքացիական պայմանագիր վարչությունը կայացրել է երկու որոշում։ Առաջին դեպքում Հայկ Սարգսյանին մերժել է եւ չի ընդգրկել նախընտրական ցուցակում, իսկ երկրորդ որոշումով մերժել է Հայկ Սարգսյանի բողոքարկումը եւ նրան կրկին չի ընդգրկել ՔՊ նախընտրական ցուցակում։